Մի ծրագրիր, հունվարի 4, Տեր, քո ճանապարհը ցույց տուր մեզ, որ քայլենք քո շավիղներով, սովորեցրու մեզ ու առաջնորդիր քո ճշմարտությամբ, ամեն ինչ լավ է, հրաշալի բաներ են քեզ սպասվում, մի սահմանափակիր Աստծուն, նա կհոգա և կարգի կբերի ամեն ինչ, արմատախիլ արա եսը, քո ընթացքը կասեցնող այդ խոչընդոտը, նախապես ծրագրեր մի կազմիր, քո ճանապարհը պետք է քայլ առ քայլ բացվի, դենն է իր վաղվա բեռը, մեծ բեռներ կրողը Քրիստոսն է, դու չես կարող կրել իր բեռը, նա միայն կամենում է, որ դու կրես օրվա քո բաժին բեռի մի մասը միայն։